Դե ինչ, ուրեմն շնորհավորում եմ Սերժ Սարգսյանին 2026 թվականի պառլամենտական ընտրություններին հաղթանակ տանելու առթիվ։ Դուք էլի գնացիք փաստորեն Սերժին ընտրեցիք, հա, փեսու հետ։ Ամբողջ ազգը, աջ ու ձախ, փոքրից մեծ, գիշեր ցերեկ, բոլորը խոսում են, որ Սերժը ծնեց Նիկոլին, փեսեն աճացրեց, իրար հետ բերեցին, սարքեցին, նշանակեցին, դարձրեցին, հեղափոխություն կոչվածը ձեր գլխին փաթաթեցին, որպեսզի հետո հանձնեն եղած չեղածը, թաղեն երեխեքին, վարի տան Արցախը, մասնատեն, հանձնեն Հայաստանը, թրքացնեն, ռեգիոնը վերաձևեն, ու դուք գիտակցաբար գնացիք ընտրեցիք Նիկոլի դեմքով նորից դրանց։ Վայելեք։ Էս մեկ։ Երկրորդ։ Հրե, այսքան տասովշիկ ազգ կլինի, այսքան տասովշիկ ազգ կլինի, որ դուք եք։ Էս բոլորին չեմ ասում։ Ու սրտիցս արունը չռում ա, որովհետև մեծ թվով կարգին, պարկեշտ, գրագետ, հոգի ունեցող, նորմալ, սպիտակ մարդ կա, այդ մարդիկ խեղճ ու կրակի պես նստած, հասկանալով ամեն ինչ, տառապում, տանջվում են, քայքայվում են մեջից, մեռնում են, կամաց-կամաց մեռնում են։ Նայելով էս տասովշիկ ժեխը, ոնց ա ծախում իրանց, իրանց ընտանիքներին, հենց ժեխը ինքը իրան, էլի, իրանց ընտանիքներին, իրանց երեխեքին, իրանց երկիր ո՞րն ա, սրանք չեն կարա հասկանան երկիրն ինչ բան ա։ Յախք, էս ինչ տասովշիկ ազգ դուս եկաք դուք։ Ինչ ցավ եմ ես ապրում այն մարդկանց համար, ովքեր երկրի ներսում մնացած են, ընտրությունների չեն մասնակցում, որտեվ դե մասնակցեին ում ընտրեին։ Ես ի դեպ ընդդիմությանը կես բառ թթու խոսք չեմ ասել, ոնց կարացե օգնել եմ։ Եվ հենց մենք էինք, որ զոհաբերելով եղած չեղածը, ծախսած փողերը, այն մնացած փոքրներից սաղի իրար հետ վերցրած բոլորից ավել մարդկային ռեսուրսը, կազմակերպչական աշխատանքը, լսարանը, այդ ամեն ինչը զոհաբերեցինք, որպեսզի մի նշույլ ձեն չփոշիացնենք, որ նույնիսկ չխանգարենք, որ հələ մի հատ էլ տրամադրենք մյուսներին, օգնենք, մենակ թե սատանի վիժվածքին հաղթենք։ Բայց հիմա արդեն ամեն ինչ անցել է, այս ընդդիմության մասին պետք է խոսվի, ասվի այն ամենը, ինչ որ խնայող, ժողովրդին խնայելով չի ասվի այս։ Հələ մի կողմ դրան հասնելու ենք։ Արա, դուք էս կարգի աչքներիդ առաջ քանդում են այն ամենը, ինչի կենաց եք խմել, ասենք մեծածնվել եք, սկսել եք դաստիարակվել, եթե դաստիարակվել եք, լսել եք ձեր ծնողներից, պապերից, տատերից, դպրոցում, չգիտեմ, ով որ կրթություն ունի ինստիտուտում, ուսումնարանում, ես շատ գիտեմ, համալսարանում, փողոցում, այն որ հպարտացել եք, ասենք եկեղեցի եք տեսնում, խաչակնքվում եք փողոցով անցնելուց կամ մեքենայով անցնելուց, Արարատ, Մասիս սար, ես շատ գիտեմ արժեքներ, բան, տղամարդկություն, պասիվ, ազգ, ազգային, բան, դե մենք լավն ենք, մենք քիչ ենք, բայց մեզ հայ են ասում։ Էս ինչ օրհնեք ենք, էս ինչ օրհնենք ընգե, էս ինչ օրհնեք գցե դուք նաև մեզ նորմալ մարդկանց, հայրենատեր, հայրենիք սիրող, թուրք ու թշնամի չընդունող, էս վիժված բոզի տղեքի դեմ պայքարող, ամեն ինչ գրավ դրած, անձնական անվտանգություն, ունեցվածք, ընտանիք, վտանգ, չգիտեմ, պրոբլեմներ, վտարանդիություն, հայրենազրկություն ու ձեր նման բոզի տղեքի պատճառով սենց նստած մտածում ենք, արա բա արժեր էս ամենը, մի կյանք ենք ապրում։ Չարժել է, արժեր ու պայքար մինչև վերջ հələ։ Բայց էս կարգի, բա սա ոնց չասվի, բա սա պետք է ասվի, սա պետք է ճապացվի մռութներից, այ տասովշիկներ, այ ժեղ, կերակ, ստացաք, նենց փող բաժանող էիք, թե փող բաժանողներ էիք, թե սկսեցիք վազել, փախնել, մի խուրձ թշվառական անասուններ սկսեցին փախնել, մեր մոտից էլ փախան, բան, գնացին մարտը որս էին անում, բա հիմա ի՞նչ եք անելու, պաշտոններ ստացաք, փողեր ստացաք, ի՞նչ եք անելու հիմա, այ անասուններ։ Ես օրինակ գիտեմ իմ անելիքը, մեր թիմը գիտի մեր անելիքը, բայց դուք ի՞նչ եք անելու արդեն։ Ի՞նչ եք անելու այդքան ձեն փոշիացրած ու Նիկոլին տված իբր ընդդիմադիրներ։ Թվարկեմ հիմա անուն առ անուն, ազգանուն առ ազգանուն, որ ձեր թուրքին տված տոկոսները ժողովուրդը մի հատ էլ ֆիքսի։ Թե դուք ինքներդ սիկտիր կլնեք քաղաքական դաշտից, ձեր ֆեյքերով հանդերձ ու էլ չեք պղտորի։ Սպանիկ, արա, սփյուռքից փող քամելով, հայրենասեր մարդկանց խաբելով, էն միամիտ ժողովրդի մնացորդներին խեղաթյուրելով, շեղելով, քաղաքական դաշտը զբաղացնելով, սերժամիշիկան, նիկոլական մեդիա դաշտի կլիենտություն անելով։ Էս էր ձեր ուզածը։ Բերանացի ձեզ ասեցինք, դուրս եկեք, մի փոշիացրեք, փչանալու եք, փչացաք բոլորով խրցով։ Ինչ եք հիմա ոռնում, ընտրությունները կեղծված էր, էս էր, էն էր, հա՞, ընդդիմություն, ընտրությունները կեղծված էր, առաջի օրվանից ասում եմ, 21-րդ դարն է, նենց թունդ ընթացքի մեջ է, 1965 թիվը չի։ Բերանացի ասեցի, պետք է ստեղծել հավելված, ընտրողների ցուցակը ներբեռնել մեջը, արհեստական բանականությամբ հսկել։ Միտեղ մի հոգու մի անուն ավել գրանցեցին, տեղում ծլնգ ինֆորմացիան ստանում էիք, ցուցակից հանել էիք տալու, ուզած չուզած պիտի հանեիք։ Ինչի՞ չարեցիք։ Որտեւ չէիք ուզում։ Ընտրությունների կազմակերպման եւ վերահսկողության կազմակերպման պրոցեսը սկսում է ցուցակների հանդեպ վերահսկողությունից։ Ով որ չգիտի, եկեք դասընթացների անվճար բացատրեմ։ Այ սուտի քաղաքական գործիչներ եւ ընտրությունների մասնակցող։ Ինչքան մասնակից կա ընկած որսում էր, խոշորներից բռնած փոքր մանր մունրներով են չեղած անհայտ կորածներով վերջացած մեր մարդկանց, մեր թիմակիցներին, մեր կառույցները, մեր նվիրյալներին, որ կարենաք տեղամասեր փակեք, վստահված անձ նշանակեք, ձեն բերեք, քարոզչություն անեք։ Բա դուք չունենալով մի 10 հոգի քարոզիչ, չունենալով մի քանի հարյուր, էլ չեմ ասում 2000 վստահված անձ, գնում եք ընտրությունների, որ ինչ անեք, այ խեղդված ձեր ամբիցիաների մեջ, այ նախկին պաշտոնյաներ, տո Նիկոլի օրոք, տո Սերժի օրոք եղած պաշտոնյաներ, կամ էլ սենց իրար պասերով, դրանց պասերով ռակիրովկա եղած պաշտոնավորներ, որ այսօր դառել եք ընդդիմություն։ Ո՞ւր եք գնացել ընտրություն, խի՞ք փոշիացնում ձեները։ Ինչի՞ տվիք Նիկոլին։ Այ թրքա Նիկոլա սպասարկողներ։ Այ Ռուսաստան, Եվրոպա հակամ դրություն ստեղծող ու սեփական 2-3 կոպեկը աշխատող փառասերներ։ Ի, փառասերը քֆուր չի։ Ի դեպ, գրագիտության մրցավազքի մեջ տոգորված ընտրություններին մասնակցողներ։ Խայտառակություն, խայտառակություն։ Ուրեմն մի հատ քրչոտ, թշվառ, ոսկեղենիկ հայերենը այով ավարտվող ու փողոցային առօրյա խոսակցական ոճը պետական վարչարարական լեզու դարձրած քրչոտ Նիկոլը գրագիտության դաս է տալի մյուս մասնակիցներին, այդ թվում ու առաջին խոշոր ընդդիմադիրներին, էս ինչ օրն ենք ասել։ Բա մի հատ գրագետ մարդ չլիներ, հաներ սրանց շարերեն, բանավեճը նայեցի մի կեսը, նույնիսկ կեսից ավելին առանձին առանձին ամեն ներվս ներվայնացավ, թարգեցի, ասում եմ, բա մարդ այնտեղ չլիներ, մի հատ սրանց փռեր արևին, չորացներ, նորից հաներ, թռչեր, նորից փռեր արևին։ Յա, տգետ Նիկոլը բառ է ասում, ասում է դե տառ առ տառ արտասանեք։ Սրանք էլ չեն կարում արտասանեն, է, բանը դրանում է, սրանք էլ չեն կարում արտասանեն։ Դե մարդ չկա, ուղղակի այն կողմ եմ նայում, որ որովհետև չնայեմ ծիծաղս մի քիչ բան անեմ, զսպեմ։ Էս է, էս պայմաններում, էս կարգի ցեղային միության եք հասել, ցեղային միության նախնադարյան համայնական հասարակարգի մակարդակի եք հասել, Banana Republic, վա, սենց պետք է լիներ արդյունքը։ Ընդդիմություն, մեր Ալյանս առաջադիմական ցենտրիստական կուսակցությունը, միակը, որը վայր դնելով բոլոր դրոշներն ու ամբիցիաները, կորցնելով ամբողջ պոտենցիալը, մոբիլիզացված զանգվածի հույսը, ծախսված ռեսուրսները, ահռելի թիմը, կազմակերպչական ոչ մեկը դրան չի հասնի, հնարավորություններն ու պոտենցիալը, միակն էր, որ ապացուցեց հերթական անգամ, 100-րդ անգամ իր ամուր, համոզիչ, հաստատուն, ազգանպաստ, ժողովրդանվիրյալ, չծախվող դիրքորոշումն ու կեցվածքը։ Ուստի մենք միակն ենք, որ հիմա պահանջելու հնարավորություն ունենք։ Սիկտիրներդ քաշեք, մաքրվեք էս դաշտից, մի ընկեք ժողովրդի ոտի տակ, Մի ընկեք մեր ու մյուսների ոտի տակ, կամ օգնեք, կամ մի խանգարեք։ Այլևս փրկության ճանապարհը միայն ու միայն լայն ժողովրդական ալիքն է։ Ոչ մի ուրիշ ձև չի լինելու։ Կամ Հայաստանը, այսինքն Հայաստանում ապրող մարդիկ, դեբիլից սկսած նիկոլապաշտ, թրքահպատակ, անասնացած բիոզանգվածից սկսած, չեզոք ու նեյտրալ իբր թե, հələ մի հանցագործ է դրանք էլ, մարդկանցով ներառյալ ու նորմալ, պարկեշտ, իսկական ազնիվ մեր ափսոս հայրենասեր հասարակությունով վերջացրած։ Վարի են գնալու տնտեսական ճգնաժամում, ֆինանսական ճգնաժամում, անվտանգային աղետի պայմաններում, պատերազմի սպառնալիքի եւ ռեգիոնալ արյունահեղության պատճառով մեջ, այսինքն մի հատ մեծ մեջ, մի խուրձ անասունների պատճառով, որոնք այսօր փորը լցեն, ջեբները լցեն, մի երկու տասովկա անեն, մի քանի էլ վախկոտ, որ հանկարծ իշխանությունը չկսի թաց տեղներին դրանց պատճառով, այսենց փակ աչքերով երկիրավոր տալիս են, երկիրավոր վարի են տալիս։ Այ քեզ բա, միայն ու միայն ժողովրդական ալիք, միայն ու միայն ոտի կանգնող գիտակից զանգված։ Ասել եմ, նորից կրկնում եմ, ընդամենը 2, 3, մաքսիմում 4%-ը մեր բնակչության, 7-80 հազար մարդ, 100 հազար մարդ բավարար է, որպեսզի Հայաստանում ստեղծի սահմանադրական կարգ ու կանոն, այսինքն այս պետական դավաճանների գործողությունների արգելակում, արգելափակում, սահմանափակում ու փորձի հակադրվի անդունդը գլորվող մի ամբողջ պետության, մի ամբողջ համակարգի, պետականության, մի ամբողջ ազգի ու ժողովրդի պրոցեսի դեմը առնի, արգելակի, փորձի ռեանիմացիայի ենթարկի պետական, ազգային, հայոց օրգանիզմը ու աստիճանաբար փորձի նաև մեջ կնուղի, ոտի կանգնացնի, միգուցե նաև մի օր բերի ապահով և բարեկեցիկ վիճակի։ Ուրիշ ձև չկա։ Ոչ մի ընտրություն Հայաստանում չի աշխատել ու չի աշխատելու։ Էս նույն Կենտրոնական ընտրական հանձնաժողովը, որին մեկ առ մեկ նշանակել է Սերժ Սարգսյանը, այն բանի նախագահի ժամկետն էլ ավարտվել էր, նույն մարդը, որը Նիկոլ ընտրեց, մինչև այդ Սերժ էր ընտրել, հետո Նիկոլ ընտրեց, բան և այլն, հետո ժամկետը լրացավ, էս Նիկոլի վեշերից մեկին բերին դրին այդտեղ առավել վեշագույն մի հատ կերպար նախագահ, մնացած նույն կազմը մնացել է, հիմա դուք այդ ԿՀ-ով գնացել եք ընտրությունների, ընդդիմություն, դուք գնացել եք ընտրությունների, ընդդիմություն, որը ունի հանձնաժողովի անդամներ տեղերում։ Ձեր հանձնաժողովների անդամներին տիրություն անում եք, ընդդիմություն, դուք ունեք 2005, 2005 տեղամաս, հետևաբար անգամ տեսանկարահանած, ֆիքսած, գոնե ամենքդ ձեր հաշվարկի, քվեաթերթիկների հաշվարկի պրոցեսն ու տրցակը ու հետո ամփոփ արձանագրության մեջ գրված թիվը։ Դուք հիմա եռօրյա ժամկետում 2005 անգամ համադրում եք ԿՀ-ի թվերի, թե դուք հիմա բանակցում եք, որը ինչքան պիտի անցնի, ում այնտեղ ֆուկ անեք, ում ինչ անեք, ում ոնց անեք։ Էն մեկը, որ այս ամբողջ ընթացքում ձեն չի անում, մեր պարտք փողերը հեսա պիտի սկսի փակվել, որի առթիվ քրեական գործ է հարուցված։ Մեր պարտք նկատի ունեմ պաշտոնական կուսակցական փողերը։ Ուրեմն 0.4 հազարերորդական տոկոսով չընտրվելս ո՞րն է։ Դուք չեք հանում մարդկանց փողոց, ամբողջ ժողովուրդը ոտի կանգնած սպասում է դրան։ Այ Նիկոլ, վայ, ինչ ասեմ, գրական հայերենով ասած, մալադեց թուրքերին էլի, մալադեց էլի։ Ծնեցին, աճացրին, մեծացրին, բերին, Սերժին, Փեսուն առան, Նիկոլին մտցրին ու տենց մտցրած տանում են մինչև վերջ իրանց նպատակներին։ Լսեցի՞ք այսօր ինչ ասեց այն թուրքը։ Հայերի կեսին, ասում է, մենք մեր երկաթի բռունցքով վերադաստիարակեցինք։ Հիմա մնում է այն մնացած կեսին վերա։ Յախ, ու այս ֆոնին այն բոզի տղատասովշիկները, որոնք Բայց ես ինչ ցավ էի ապրում այս ամբողջ ընթացքում, որ նայում էի ոնց են սրանք մի երկու կոպեկ փախցնելու համար վազում ստեղից ընդ, էստեղից, ուրեմն մարդ կար, մարդիկ եղան, չորս անգամ եկան մեր մոտ, գնացին ուրիշ տեղ, հետ գնացին որտեղից որ եկել են, հետո նորից եկան, հետո գնացին այն մյուս տեղը։ Դուք արժանի չեք պետություն ու երկիր ունենալու, դուք արժանի չեք հայրենիք ունենալու, դուք արժանի չեք ազգությամբ հայ կոչվելու, դուք արժանի չեք այս զինանշանն ու այս դրոշը ոչ կրելու, ոչ էլ դրա ստվերի տակ կանգնելու։ Բայց ավաղ ու ափսոս, որ չափազանց շատ փառահեղ մարդիկ, հզոր մարդիկ, հայրենասեր մարդիկ, ազնիվ մարդիկ, իրենց ազնվությամբ, հայրենասիրությամբ հզոր մարդիկ ողբում են, տանջվում են, տվայտվում են, տառապում են ու կոտորվում են ձեր նմանների պատճառով։ Ժողովրդին նվիրումը, հայրենիքի հանդեպ սերը, բոլոր հնարավոր զոհաբերությունները այս ընթացքում հանուն այդ սկզբունքների պահպանման, հակաիշխանական ամենաբազմակողմանի պայքարը իրականացնելու, ճիշտ քաղաքական, գաղափարախոսական, ծրագրային դիրքորոշում պահպանելու, արդի ունակություններ դրսևորելու և այլ անհրաժեշտ հանգամանքները ապացուցելու բարձունքից ես հիմա ասում եմ, իսկապես հայրենասեր, իրավիճակը գիտակցող, ծայրաստիճան, էգզիստենցիալ, կենսական սպառնալիքը թե գիտակցությամբ, թե հաշվարկով, թե գոնե բնազդով ընկալող մարդիկ, ձեր ձեռքում է իրականում աղետի դեմն առնելու հնարավորություն։ Ցանկացած քաղաքական իրավիճակ անպայման բերելու է դաշտ ֆեյքերին, խաբեբաներին, անհայրենիքներին, փողոտներին, տասովշիկներին։ Տասովշիկները կարող են լինել բիսեդկից բիսեդկա վազվզողից սկսած մինչև շարասյունով և սեփական օդանավով տեղափոխվողներով վերջացած։ Բա ի՞նչ պետք է անեն։ Բա պետք է դաշտը դատարկ թողեն, որ մեր նմանները գան, մտնեն ու սկսեն մաքրել։ Ոչ։ Ժողովուրդ, ձեր ձեռքում է իրավիճակը։ Այո, հիմա ապաթիա, այո, դեպրեսիա, այո, մանտրաժ։ Բայց ինքնին այդ իրավիճակը ստեղծում է պայթունավտանգ մթնոլորտ, որի համար անհրաժեշտ է ընդամենը կայծ։ Կլինի կայծ, կլինի կայծ։ Դուք պիտի ոտի կանգնեք։ Առանց առաջնորդ կամ առանց վառ արտահայտված լիդերի, հազար անգամ ասել եմ, չպիտի լինի մարդ, մեկ մարդ, որին կարող են կալանավորել, ձերբակալել, վախեցնել, սպառնալ, ենթարկել կոմպրոմատների, այլ ձևերով տորպեդահարել ու չեզոքացնել։ Պիտի լինեն շատ լիդերներ, շատ մասնակիցներ, շատ թիմակիցներ, չպիտի լինի ամբիոն։ Ժամանակակից կոմունիկացիոն հնարավորությունները ստեղծում են լիարժեք պայմաններ, որպեսզի առանց դրա տեղի ունենա ամեն ինչ։ Ժողովրդական ալիքը միշտ հաղթել է ամեն ինչի։ Միշտ։ Ու հիմա նորից կարող է հաղթել։ Մտածեք ու գիտակցեք, որ մի քանի տոկոսը մարդկանց, իսկ ընտրությունները ցույց տվեցին, որ այդ տոկոսները 10 անգամ ավել են։ Մի քանի տոկոս ընդամենը, ովքեր չեն ուզում թրքանան, ովքեր չեն ուզում ընկնեն տնտեսական աղետի մեջ, ովքեր չեն ուզում կոտորվեն, ովքեր չեն ուզում ռեգիոնալ արյունահեղություն Հայաստանի տարածքում, ովքեր չեն ուզում կիսել մեջտեղից Հայաստանը, ովքեր չեն ուզում, որ հայրենիքում մնա 7-800 հազար մարդ, իրանք կարող են ժամերի ընթացքում մոբիլիզացվել, ամեն ինչ դրա համար պատրաստ է։ Ինքը իրավիճակը ստեղծել է բոլոր պայմանները։ Այդ թվում էս հետընտրական հիասթափությունը ու առաջին հերթին։ Ու օրերի ընթացքում ամեն ինչ ավարտել։ Օրերի։ Առանց 40-օրյա քարոզարշավի, առանց ահռելի փողերի, առանց ֆեյքերի, առանց մեդիայի։ 10-15 օր եւ ամբողջ համակարգը Հայաստանում կփոխվի։ Սա է լուծումը, սրան է պետք ձգտել։ Սրանից վախենալով են իմ նմաններին չեզոքացնում, բլոկում, հանում տեղեկատվական դաշտից, հարուցում քրեական գործեր բյուրեղյա մաքրությամբ կենսագրության պարագայում ու փորձում ջարդել, որ հանկարծ այդ կայծը չբռնկվի, բայց կայծը բռնկվելու է։ Դուք ուղղակի պատրաստ եղեք։ Ցավոք, ընտրական ավանտյուրան հերթական անգամ շեղեց բոլորին այս օրակարգից։ Իսկ մեր ուժերը չեն պատում պետական մեքենայի միլիարդների դրսի անսահմանափակ տեխնոլոգիապես հագեցած ռեսուրսների ու ռեսուրսակիրների բոլորի դրանց հետ, դրանց բոլորի միասին իրար հետ, դրանց բոլորի դեմ պայքարելու եւ իրավիճակ փոխելու։ Բայց կա Աստված, կա ճակատագիր եւ կա հանգամանքների դասավորություն։ Գողինն ու բանինը 40 օր է, հիմա մի քիչ ավելի կարճ նույնիսկ, հաշվի առնելով նորագույն տեղեկատվական տեխնոլոգիաների առկայությունը։ Ընտրություններն ավարտվեցին, եւս 1, 2, 3 օր ու դուք բոլորդ շատ հստակ արդեն կարձանագրեք, ով ով էր, ով ինչ էր ու ինչա պետք հիմա անել։